Մենք աշխատում ենք 24-ի ուղիղ եթերում, այս պահին ավարտվեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության, վարչության անդամների և վերահսկող հանձնաժողովի անդամների ընտրության քվեաթերթիկների հաշվարկը։ Համաժողովը ընտրեց վարչության նոր կազմը, առաջադրված 51 թեկնածուից 21-ը ստացել են ձայների առավելագույն քանակությունը, առաջիկայում կհրապարակվեն նաև այդ 21 առավելագույն ձայներ ստացածների անունները։ Այժմ սպասվում է, որ նորընտիր վարչության նիստում, որը գումարվելու է րոպեներ անց, վարչության ղեկավարի ընտրություն է տեղի ունենալու։ Այս պահին ազգային ժողովի պատգամավորները շնորհավորում են մեկը մյուսին։ Thank you.